Բողոքի ակցիա Մարալիկում ցուցարարներն ավտոերթով անցան կենտրոնական փողոցներով ու կանգ առան հրապարակում։ Խնդիրները բազմաթիվ են։ Մարդկանց արած թալանը, ավականու նիստերում կայացրած անօրինական որոշումները, ավականու ինստիտուտի որպես այդպիսին բացարձակ բացակայությունը, ավականու ձայնից զուրկ լինելու հանգամանքը, մարդիկ էս մի քանի օրը ավականու մի քանի անդամներով որոշումներ են կայացրել, մեր արած ակցիաները որակելով որպես արկածախնդրություն, մարդկանց հետագայում ավականն ու կայացված որոշման հիման վերադիմել են ոստիկանություն, իբրև մեզանից մի քանիսը գտնվել են թմրանյութերի ազդեցության տակ, խմիչքի ազդեցության տակ, ոչ ստապ վիճակում, մի խոսքով ավականն ու անդամները ընդհանրապես չունեն իրենց ձայնը, ավականն ու ինստիտուտը որպես այդպիսին առհասարակ չի գործում։ Բողոքի ակցիայի մասնակիցները պահանջում են, որ Անի համայնքի ղեկավար Արտակ Գևորգյանը լիքից զբաղեցրած պաշտոնը, ասում են իրենց բարձրացրած հարցերն անպատասխան են մնում։ Երեք անգամ ինքնուրույն ինձնուրույն է դրել, երեք անգամ ես մի անգամ իրան չեմ ընտրել։ Արի արեսոր ինքը մուրը պայ մուս մեծ հարցով մի որևէ մի հարցով մոտ չգակ։ Մեր ծերության էլեկտրոյի դիրեկտորը իրա քերին ուղարկել է իմ 10 ժանի վերել լուսերը մարել են մարդը։ Ժողովուրդ իրան չի ընտրել, կեղծելով, վախեցնելով, կնտրակաշակ բաժանելով։ Ես օրինակ բերել եմ իմ քուրս, անցած ընտրությունների ժամանակ 44 տարի աշխատել եմ, 1 տարի մնացել թոշակի անձեր։ Ես իրան ձեր չեմ տվել, կրոջս ազատեց աշխատանքից, չթողավ թոշակի հասներ։ Արդեն Մարալի Գենկան է Գևորգյաններից օգնոր, մեր թող թողան երտան, ինչ որ մեկ ուրիշը գա։ Ազատ ընտրություններ։ Մեր վարչապետին շատ կխնդրենք, որ այս բոլորը տեսնելով, լսելով այս հարցին ինչ որ լուծում տվեցվեր։ Ամբես չոր մենք սաղը սպես աղի պես ապրում ենք։ Իս քաղաքն էլ է ուզում մեկիչ բարեկարգվի։ Միայն այն, որ քաղաքապետը ժողովրդի տրված գումարներից ամեն օր ծառայողական մեքենայով է գործի գնում գալու։ Այդ ծառայողական մեքենան տրամադրում է իր ընտանիքի մյուս անդամների շրջագայության համար տարբեր քաղաքներ։ Նույնիսկ ինչ որ խնջույքների, ինչ որ միջոցառումների մասնակցելու համար նա գնում է մեր համայնքի մեքենայով, մեր միջոցներով։ Դա եթե ոչ քրեորեն առնվազն բարոյական անպատասխանատվություն է։ Ցուցարարները պահանջում են, որ աուդիտ իրականացվի շատերին, նաև համայնքապետարանի հաստիկացուցակն է հետաքրքրում։ Ուզում ենք իմանանք մեր քաղաքի քաղաքապետարանի աշխատակիցների հաստիկացուցակը։ Մենակ իմանանք ով է աշխատողները։ Ինչու՞մն է պատճառը։ Պատճառը հենց հանդիսանալու, որ շատ մարդիկ փող են ստանում առանց աշխատելու։ Մարդիկ ուղղակի գրանցվել են իրենց ստաժը պաշտպանվելու համար, իսկ փողը ստանում են մարդիկ աշխատակիցները։ Ունենք հարյուրավոր երիտասարդներ բարձագույն կրթությամբ, բավականին լավ գաղափարներով, այսօր չունեն իրենց պոտենցիալը ցույց տալու հնարավորություն։ Միշտ համակարգում աշխատում են մի կողմից, մի հիմնարկից, խայդարակ ձևով աշխատանքից դուրս մնացած մարդ, որը ընդամենը մի քանի օրից, քանի որ Գևորգյան Արդակը շատ լավ էր հասկանում, որ այդ մարդը ամեն տեսակ ստրիգայության ընտունակ է, իր հետ կարող է համագործակցի, բերես տեղավորեց համայնքապետարանում։ Մարալիկցիները պնդում են, որ շարունակելու են իրենց ակցիաները, նախատեսում են նաև ի նշան բողոքի փակել Գյումրի-Երևան մայրուղին։ Նազել Էլբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։